Իսկ քանի մարդու անուն տան, որ չի հայհոյում եւ խոսում է ահա Վասիկ քանզի Վասնզիով, բայց ձերքերը արյունոտ են։ Ես ուզում եմ տվյալներ իմ գործընկերներից, Թևանյան, Անդրանիկի ավական ու անդամներից ուզում եմ 1.5 ամիս է անցել։ Ես ուզում եմ տեսնեմ հաշվետվությունը, իրենք կարող են ինձ ներկայացնել։ Ես ներկայացնում եմ։ Ինչու ոչ մի լրագրող, ոչ մի հասարակական գործիչ, ոչ մի քաղաքացի չի ասում Հանրապետություն կուսակցություն ջան։ Բայց ես տվել եի որպես ընդդիմադիր կուսակցության իմ վստահությունը։ Բայց ես չեմ գնացել այնտեղ Տիգրան Ավինյանի սիրուն աչքերի համար։ Բոլորով ինձ աշխատանք են պահանջում։ Ես ձեզ անկեղծ եմ ասում, մեզ այսպես գրկաբաց չէին սպասում, էլի ամեն դեպքում, հա, բարդացնում են մեր աշխատանքը։